Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գոչ համայն հայության ի Հայաստան և ի սփյուռս աշխարհի ծրվյալ։ Սեպաստյո Հաֆիկ լիջոմասամբ սառցակալեր է։ Հայկական Գարմիր Խաչինգերությունը իր Քուեյթի գործընկերոջ հետ կոգնի սուրիացի փախստականներուն։ ՄԳԿ-ը կբաղանջի բաջել Սուրիո մեջ հանցագործություններ կատարած ահապեգիչները։ Թեգդեմպերի 9 ցեղասպանության հանցագործության զոհերու շատագի օրն է։ Ղրիմի մեջ փնակելի համալիր կգարուցեն հայկական հնակույն քերեսմանոցին վրա։ Գարսի մեջ փածվեր է Անի Քարեպանաստեղծություն խորակիրով ցուցահանդեսը։ Նկատի ունենալով այն փաստերը, որ թրքական կառավարությունը ջնշում գործադրեց բոլսո-բադրիարքական ընտրությունը գազմագերբող նախաձեռնակ մարմնի հանձնախումբի անդամներու վրա, նաև նկատի ունենալով այն փաստը, որ թրքական կառավարության գոմե բարդաթերված կանոնադրությունը, որ գահագասե նախորդ 5 բադրիարքական ընտրության կանոնադրություններուն, ինչը նույնպես կհագասե Լոզանի պայմանագրին և ընդհանրապես թրքական կառավարության բարդավորություններու միջազգային համաձայնագիրներուն, որպես բոլսոհայության խորհուրդ և դարակիր Արեմտյան Հայաստանի բնիկ զավակներ, գուքանք հայտարարելու հետևյալը, թե մենք անվավեր ու աբորեն կհրճակենք այս պատրիարքական ընտրությունը, որ օրինավոր ու արդար չէ։ Փնականապար 11 դեկտեմբեր 2019-ը ընդդրվող պատրիարքն ալմերժելու անընդունելի է։ Այս արդի որպես բոլսոհայության խորհրդի և Արեմտյան Հայաստանի դարակիր բանտուղ ծավակներ, պաշտոնապես կհայտարարենք, թե կվերականգնենք բոլսո և Գարինի պատրիարքությունը ժամանակավորապես նստավայր ունենալով Զվիցերյան։ Բոլսոհայության խորհուրդ Արեմտյան Հայաստանի Սեպաստյանը հանքի Հաֆիկ թաղամասի Հաֆիկ լիճի մակերեսը մասամբ սարեր է, քանի որ օդի չերմաստիճանը իջեր է նվազ 10 աստիճանեն վար։ Քաղաքացիները դժվարությամբ կնավարգեն լիճի մակերեսին։ Այս երևույթը բնորոշ Արեմտյան Հայաստանի շրջաններուն, քանզի ցմերը այնտեղ խստաշունչ է։ Հայկական Գարմիր Խաչինգերության գլխավոր քարտուղար Աննա Եղիազարյանն ու Քուվեյթի Գարմիր Մահի Գենգերության նախագահ Հիլալ Սայերը Ժնևի մեջ ստորագրել են Հայաստանի ներսուրյացի փախստականներու աջակցության ծրագրի պայմանագիրը։ Հայկական Գարմիր Խաչինգերության հաղորդմամբ ծրագիրը, որուն մեկնարկը դրվել է 2019 թվականի նոյեմբերի 1-ին, պիտի շարունակվի մինչև 2020 թվականի հոկտեմբեր 31-ը։ Նպատակն է փարել ավել Հայաստանի մեջ սուրիացի փախստականներու բարեկեցությունը, ապահովելով մարդասիրական աջակցություն և գրթության հասանելիություն առավել խոցելի ընտանիքներուն։ Աջակցության ընդհանուր գումարը պիտի կազմի $100,000։ Միջազգային հանրությունը պետք է կորձուն քայլեր ձեռնարկե, որպեսզի Սուրիո մեջ հանցագործություններ կատարողները պատասխանատվության ենթարկվին։ Այսօր մասին հայտարարել է ՄԳԿ-ի գլխավոր քարտուղարի ցեղասպանության կանխարգելման հարցերով հատուկ խորհրդադու Աթամ Թիենգը։ 2015 թվականին ՄԳԿ-ի գլխավոր ժողովը թեկտեմբերի 9-ին հրճագեց որպես ցեղասպանության հանցագործության զոհերու հիշատակի միջազգային օր։ Ինչպես նշել է Թիենգը, իսլամական բեդություն խմբավորման ահապեգիչներու կողմէ գդարված հանցագործությունները քրիստոնյաներուն և այլ գրոնական փոքրամասնություններու նկատմամբ ամենասարսափելի գործողություններն են, որոնց այս տարիներու ընթացքին ականատես եղած է իր գրասենյակը։ Միջազգային հանրությունը պետք է գործողություններ ձեռնարկե, որպեսզի Սուրիո տարածքին գդարված բոլոր հանցագործությունները ու պատասխանատուները գրեն իրենց արժանի բաժը, հայտարարել է ՄԳԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդականը։ ՄԳԿ-ի գլխավոր ժողովի գոմեր 2015 թվականի թեկտեմբերի 9-ը հրճակվել է ցեղասպանության հանցագործության զոհերու հիշատակի և արժանապատվության և այդ հանցագործության կանխարգելման միջազգային օր։ 1948 թվականին նույն օրը իրավաքեց Ռաֆայել Լեմկինի չանքերով, որ նաև ցեղասպանություն եզրույթի հեղինակն էր, ընդունվել է ցեղասպանության հանցագործությունը կանխելու և անոր համար բադիժի մասին պայմանատրությունը։ Փանացևը ընդուներ 69-րդ համակումարի նիստի ժամանակ մեծամասնության հիման վրա, զայն հաստատել են ժողովի 80 անդամ երկրները։ Նախաձեռնությունը գփխեր Հայաստանի գոմե ներկայացված ցեղասպանություններու կանխարգելման մասին թրույթներն, որոնք ընդուներ էին ՄԳԿ-ի մարդու իրավունքներու խորհրդի 28-րդ համակումարին։ Ցեղասպանության զոհերու հիշատակին ու արժանապատվության և այդ հանցագործության կանխարգելման միջազգային օրվագաբակցությամբ Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը թեկտեմբերի 9-ին այցելել է ձիձեռնագաբերդի հուշահամալիր և ձաղիկներ խոնարհել է 1915 թվականի հայոց դեմ գդարված ցեղասպանության անմեղ զոհերու հիշատակը հավերժացնող անմար գրագին շուրջ։ Արեմտյան Հայաստանի կառավարությունը իր աջակցությունը ու համացայնությունը կհայտնի այն նախաձեռնության և հիշեցնենք, որ 1894-ին 1923 թվականներուն Արեմտյան Հայաստանի տարածքի բնիկ հայ ժողովուրդը թրքական 3 կառավարություններու կողմէ ենթարկվել է ցեղասպանության, որուն զոհ կացեր է 2 միլիոն հայ։
Ղրիմի Թեոթոսիո քաղաքին մեջ սկսերեն բարձրագարկ բնակելի համալիր կառուցել ուղիղ հայկական քերեսմանոցին վրա, որը մոտ կգտնվի Սուրբ Քևորք հայկական եկեղեցին։ Պաշտոնյաները թույլատրել են հակառակ, որ դեղը Միջնաթարյան եկեղեցիի պահպանվող կոդին է և ոչ ոք մտահոգված է, գահայտնե HTB-ն։ Բարձրագարկ բնակելի համալիրը սկսերեն կառուցել հնագույն հայկական քերեսմանոցին դեղը, նախապես ոչ ոքի մտահոգեր, որ այն Միջնաթարյան եկեղեցիի պահպանվող կոդին է։ Պաշտոնյաները թույլատրել են շինարարներն ալ աշխատանքը սկսերեն, բայց երբ բուլդոզերի տակ հայտնվերեն շիրիմներ ու դաբանակարերը նախնիներու հիշատակը պաշտպանելու դուրս եկեր ամբողջ հայկական սպիրկը, Թեոթոսիայի մեջ հայերը բնակած են 13-րդ դարեն, քաղաքեն ներս մեծ թիվով հայկական տաճարներ կան, որոնց մեկ մասը թաշնային գարքավիճակ ունին։ Գարսի նամակ Քեմալ մշակույթի դան մեջ բացվեր է անիքարե փանաստեղծություն ճարտարապետության քանցերը մշակույթներու խաչմերուգին խորակիրով ցուցահանդեսը։ Ցուցահանդեսին ներկայացված Վիդիելլան Արագյուլերի, Մարդին Մանուկյանի, Մուրադ Քերմենի, Վետատ Ակչայոզի լուսանկարներն ու Ումիտ Քվանջի և Էնգին Ակիսարի դեսանյութերը։ Ցուցահանդեսը բացվեր է դեկտեմբերի 6-ին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք զինվորի մոր երգը Զարթիր Որդյակ ստեղծագործությունը։ Սա օրվական ողջական դարբերակը ներկայացված է Արեմատյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական